րոպե դուք եք։ Ինչու ձեզ պետք չի։ Մի րոպե, ես չեմ կարող։ Ասեմ ձեզ, մենք մեր հետ հիմա բա ով որոշեց, որ մենք պետք է հանդիպենք Արման Սարգսյանին։ Արման Սարգսյանին հանդիպելու, Արման Սարգսյանը երեկ այդ օրվա մեր հավաքվելը դաժե անձամբ տեսել է, որ ծնողները գալիս են մեքենայով ինձ հանդիպել է ու գնացել է իմանալով, որ ծնողները հավաքվում են, այդ չեմ ասում, ես չեմ ուշադրում, Արման Սարգսյանը ցանկություն չունեն հանդիպելու։ Մեր պահանջը նորից մնում է անփոփոխ այդ երեքը, դուք էլ դրա համար երաշխավորել եք, որ մենք մեր ուզած մարդկանց տանք։ Հիմա դուք ձեր խոստումը հերթական անգամ խախտում եք ու փորձում եք էլի ձեր մանիպուլյացիաներով, ձեր այս խոդերով, չընդհատես ինձ, փորձում եք ձեր մանիպուլյացիաներով էլի ընդհարում լինել, որովհետև արդեն ծառայի կանչել եք մեծ քանակությամբ զինվորականներ, մեծ քանակությամբ ռազմական ոստիկանության և մեծ քանակությամբ ոստիկաններ։ Դուք արդեն նախապես ձեր ստոր քայլերով աչքերիդ մեջ եմ նայում, ասում եմ, դուք մանիպուլյացնում եք, որ հիմա նորից վիճակը, սա բանան է, չկա չգտնել, չկա, մի ձեր հետ հանգիստ փողոցներ, մի ձեր հետ խոսել եք, մի ձեր հետ խոսել եք, Մուտքից հեռացեք, չի կարող։ Խնդրում եմ ձեզ, խնդրում եմ ձեզ, մուտքից հեռու դնաք։ Խնդրում եմ ձեզ, մի քանի քայլ հեռու կանեք։ Լուսաբանեք դրսում, չի կարելի, հատուկ պահպանող օբյեկտ է Դուրս են գալիս։ Ալո, լսում եմ։ Ձեռքս Սա դուրս եկա։